պարզապես մատուցում եք բնակչությանը, մեր ազգին, որ իբր թե ազատագրել։ Հարգելի հայրենակից, ես խնդրում եմ մեր պարանոց մեղադրանքներ չհնչեցնել։ Ներկա պարանոց չկա ստեղ, բոլորը փաստերի վրա հիմնված է, ես հարց տվեցի, ծանոթ եք հռչակագրին։ Որ շնորհակալություն, լավ էլի։ Ինչ լավ, լավ էլի ո՞րն է, չհասկացա։ Մարգարետ թյուրիմացության մեջ ինչ եք գցում։ Ո՞վ է գցում։ Ընկերը առաջինը։ Երկրորդը, ովքեր ներկայանում են ինչ-որ կազմում են ջոկատներ, в общем, եւ այլն, ինչ ջոկատ կազմեն։ Նախ պիտի փոխենք Հայաստանը որպես Արմենիա, որովհետեւ բոլոր քարտեզներում ամրագրված է Արմենիան, այլ ոչ թե Հայաստանը։ Հայաստան պետություն, ըստ ձեր գիտակցության Հայաստանի Հանրապետություն, դա բռնակցված տարածք է, որը բռնակցվել է 1921 թվականին Մոսկվայի Լավ, ժողովուրդ, շնորհակալություն, Մոսկվայի կազմի պայմանագրերով ԽՍՀՄ կոչված է։ Այս միջոցառմանը կապ չունի։ Ոնց չունի, բա պատմական թեմաների լավ ճանաչում է։ Լավ լսանում, պատմական թեմաների պատմական թեմա չէ, իրականության թեման է, փաստագրական տվյալների։ Դուք էլ եք ФСБ-ի աշխատում։ Иди нахуй! Заебали уже все, հիմա, հիմա խոսելով։ Լսի, է։ Անասուն։ Անասունը դու ես արա, այդպես ի՞նչ ցույց տաս։ Լախտի լագոտ։ Լախտի ղադուկը դու ես արա։ Ես միջոցառումը Լսի, անես։ Լսի, սրիկա դու ես։ Պիտի վախենա։ Լսի, Ռոբերտ, Ռոբերտ, վերջացրեցինք ամեն։ Ինչպես է շրջացրել։ Լսում եք, սրանք գործակալներ են։ Գործակալը ո՞ր է, սրիկա։ Լսի, լսի, Լախտի լագոտ։ Ռոբերտ, Ռոբերտ, Ապերախտ, անասուն։ Ապերախտը դու ես սաղ։ Թույլ կտաք, էլի, մի հատ, ես մի քիչ կողմնակի մարդ եմ, խնդրում եմ, մի հատ լսեք ինձ, էլի։ Ինձ խնդրել են գալ լսել, ես շատերի չեմ ճանաչում։ Միջոցառումը խափան է, ագոդնեալ վիրավորով է։ Եթե թույլ եք, որ դիմացի պետք է միջոցառումը խափանի, Ваши грабы, вы ничего не победите никак։ Բայց ինչ է։ Ես ուզում եմ ձեզ բոլորին մի հարց տալ, ես քան լսել եմ ձեզ, թույլ կտաք։ Խնդրում եմ, մի հարց տամ։ Բոլորս ձեզ հավաքվել է ցավը, ասենք թե Հայաստանի մասին, Արմենիայի։ Չեք լսում։ Ես բոլորի, դուք էս որ բոլոր մտքերը շատ ասել եք, ուր են օլիգարխները, օլիգարխները այնտեղ են, որտեղ կան։ Օլիգարխները այն են, որ պետք է կողեք Իտալիայի, Ֆրանսիայի, Թուրքիայի։ Ախր մի րոպե որ կներեք։ Դուք ժողովուրդ գնացեք տները, վերջացավ։ Ուրեմն ես մի բան ասեմ, այդ բոլոր գաղափարները ասել որ կա, շատ Արա վերջ տվեք այդ թույնը։ Արա գնով գնացեք գնով, լավ ասեմ։ Ռոբերտ, հետո։ Դուք դուք եք ունեք, Իրան ձեռ չի եթե չունեք, Իմ փաստաթուղթը, որ ինքը 1991 թվականին կազմել է Հայաստանը։ Նաև Ոնց է, բայց դա ինչ որ Փաշինյան, 91 թվականին Փաշինյանը ինչ գործ ուներ այդտեղ։ Ես գնամ, Ինչ ոչ մի Մինչև քո գալը ես նույնը ասել եմ։ Պայմանը չի Նորից եմ ասում, ճանաչում։ 90 Ռոբերտ, իմ նախաշոզն է։ Ինչ ասեմ, Մոռացել ես ինձ։ Ինչ որ դուք ասում եք, շատերի կծիծաղ Когда ты пришёл насчёт Александра ко мне.